Բարև ձեզ, հարգելիներս, վաղը լուսնի խավարում է, հունիսի 5-ին, ես անցյալ անգամ ձեզ պատմեցի խավարումների միջանցքի մասին, 3 խավարումների մասին, հիմա կոնկրետ վաղվա խավարման մասին մի երկու խոսք ասենք ու անցնենք առաջ. Կարծես այս խավարման միջանցքի սկիզբն է վաղվա լուսնի խավարումը. Լուսնի խավարում նշանակում է լիալուսին, այսինքն վաղը լիալուսին է և շատ բաներ կարող են ավելի պարզ դառնալ և քանի որ դա լուսինն է, որը օպոզիցիայի լինելու արևին, լիալուսնի ժամանակ ինչպես լինում է արևին, արևն էլ միացած է ռետրոգրադ Վեներային և այդ բոլորը լարված ասպեկտ ունի Մարսին և Նիպտունին։ Նիպտունը դա իլյուզաներ են, խաբեություններ են, գաղտնի ինչ-որ գործեր են, Մարսն էլ միանում է, չնայած Մարսը ձկան մեջ այդքան ուժ չունի, բավական թույլ է և ավելի ալարկոտ, բայց Մարսը ի վերջո ագրեսիվ մոլորակ է, դրա համար Մարսն էլ միանում է Նիպտունին, ստացվում է, որ այդ բոլոր գործողությունները տապուկ, ծածկած, ստեր, ոչ ճիշտ գործողություններ, այսինքն մի գուցե ուղղակի սխալվում են սխալ գործողություններ են անում, բայց ամեն դեպքում ես չեմ խոսում միայն այս իրավիճակի մասին, խոսում եմ նրա մասին, որ այս լիալուսնի ժամանակ բավական տարբեր շատ ոլորտներում մարդիկ կարող են հայտնագործել, որ ինչ-որտեղ սխալվել են, ինչ-որտեղ իրենց են խաբել, ինչ-որտեղ չի ստացվել, այսինքն այս բոլոր իլյուզաները կարող են բացվել։ Բացի դրանից սև լուսինը խոյում է, խոյը ագրեսիվ նշան է, որը ղեկավարում է Մարսը, ագրեսիվ մոլորակ, սև լուսինը խոյից ասում է, որ փորձեք լեզու գտնել ոչ թե ագրեսիվ ձևերով ձեր հարցերը լուծել, այս խավարման շուրջը մի քանի օր առաջ և մի քանի օր հետո միջազգային հարաբերությունների մեջ էլ կարող են առնչություններ լինել, երկրները կարող են իրար չհասկանալ, այսինքն էստեղ հենց Սև լուսինն է սկսում գործել և Մարս Նիպտունի լարված ասպեկտները լուսնին և արևին, շատ երկրների հարաբերությունները կարող են փչանալ, ուղղակի իսկապես այդ ամենը պետք է հարթել և հասնել հարմոնիայի լեզվի միջոցով, Մերկուրիի միջոցով, այսինքն խոսելով, դիալոգի դուրս գալով, սակայն քանի որ կրքերը շատ թեժ են, լարված են և ժողովրդի դժգոհությունն էլ մյուս կողմից, այս քանի օրը կարող են տհաճ իրավիճակներ լինել, հետո կամաց-կամաց այդ բոլորը կմարի միջև արդեն 21-ը, որտեղ արևի խավարումն է, արևի խավարման մասին հետո կխոսենք, իսկ էստեղ ուրեմն ասեցի, որ արևը ռետրոգրադ Վեներայի հետ է միացած լարված ասպեկտներով Մարսին, դա առաջին հերթին անձնական հարաբերությունների մեջ, գործնական հարաբերությունների մեջ, այս քանի օրը մարդիկ իրար շատ դժվար են հասկանալու, չեն հասկանալու, կարող են ինչ-որ կապեր խզվել գործնական և անձնական, անձնականում ավելի շատ իհարկե, որովհետև այն բոլոր հարաբերությունները, որ նոր էին ստեղծվեցին, երբ Վեներան սկսեց նահանջ շարժումը, երկարատև չէին, այն ժամանակ մենք խոսեցինք դրա մասին, նրանք երկարատև չէին, այսինքն ռետրոգրադ նահանջ Վեներայի ժամանակ նոր հարաբերություններ սկսել չի կարելի, որովհետև նրանք երկարատև չեն, խզվելու են բակտե ուշտ։ Իսկ եթե հին հարաբերություններ են, որոնք նորից վերականգնել են, մեծամասնությունը էլի ժամանակավոր է, բայց մի քանիսը կարող է պատահել նորից հարաբերությունները վերանայեն և որոշեն, որ նրանք կարող են
շարունակել իրենց հարաբերությունները, սակայն վերջնական որոշումներ հիմա մի կայացրեք, երբ Վեներան վերջապես արդեն նահանջ չի լինի հուլիսին, ավելի լավ է հուլիսի կեսից սկսած նոր միայն վերջնական որոշումներ կայացրեք հարաբերությունների նկատմամբ, որովհետև այն ժամանակ արդեն ստապ մտքով կարող եք դատել. Իսկ հիմա ուղղակի կրքեր կան, ձգողություն կա Վեներայի Մարսի միջև, չնայած նրանք լարված են իրար դեմ, բայց մյուս կողմից էլ այս միամիսը անցնելուց հետո շատ ընտանիքներում ամուսնալուծություններ են, շատ զույգեր խզեցին կապերը. Այս նահանջ Վեներան այս անգամ հիմա էլ Մարսը միացավ իր լարումներով, լավ չաշխատեց, շատ-շատ զույգեր խզեցին կապեր, ընտանիքներ են կանդվում. Կարծեմ նախանցյալ անգամ էլ մենք դրա մասին խոսեցինք, ես խնդրեցի վերջնական որոշումներ չկայացնեք, եթե ընտանիք եք կանդում, սպասեք հուլիսին, միգուցե ձեր կրքերն էլ հանդարտվեն և որոշեք, որ դուք կարող եք միասին ապրել դեռ. Հիմա այս խավարմանը, չնայած նրան, որ մենք նոր կյանք ենք մտնում, այս խավարումը կարծես թե այս խավարումների ցիկլը սկսելով, մեկ էլ կես տարի հետո լինել նորից խավարումների ցիկլ, այս խավարումների ցիկլը սկսում է այս միջանցքը խավարումների և դա սկիզբն է մեր անցմանը լրիվ ուրիշ կյանքի։ Հիշում եք, մենք խոսում ենք, որ դարաշրջան է փոխվում, որ կյանքի որակն է փոխվում, փաստորեն կես տարուց հետո մենք կարող ենք հայտնվել բոլորովին ուրիշ իրականության մեջ։ Հիմա սա առաջի քայլն է այս խավարումը, որ մենք մտնենք, պետք է հարմարվենք կամաց-կամաց նոր իրականություններին, սա կարծես կամուրջ լինի, մենք այս ափից պետք է կամուրջով անցնենք մյուս ափը, այսինքն մյուս իրականությունը, և սա մեր քայլելու սկիզբն է, գնալու սկիզբն է, սակայն ոմանք կփորձեն փոխել այսպես կտրուկ 180 աստիճանով իրենց կյանքը, դա պետք չէ, որովհետև դեռ մտածելու, վերանայելու շատ բաներ կլինեն, պետք է ուղղակի աստիճանաբար հարմարվել նրան, ինչը մեզ բերում է կյանքը և իրականությունը։ Հիմա նահանջ մոլորակները 4-ն են, 5-րդը, այսինքն Մերկուրին արդեն կանգնել է և հունիսին կլինի 5-րդ նահանջ մոլորակը, իսկ այս տարի ընդհանուր 6 մոլորակ կլինի նահանջ, Մարսն էլ աշնանը կլինի նահանջ, այսինքն նահանջ ինչ է նշանակում, երբ մոլորակը նահանջ է, բացի տարբեր ուրիշ իմաստներից, որոնց մասին մենք խոսենք ուղղակի մոլորակների մասին խոսելու ժամանակ, այս դեպքում այս նահանջությունը նշանակում է, որ մենք մեր կյանքը վերանայելու կարիք ունենք, այ հիմիկվանից սկսած, քանի որ մեր կյանքը փոխվում է, դարաշրջանն է փոխվում, շատ բաներ պետք է վերանայենք և հարմարվենք նոր իրավիճակին։ Այսինքն այս նահանջությունները նշանակում է հետ հայաց գցել, հետադարձ հայաց գցել և փորձել վերանայել կյանքի տարբեր ոլորտները մեր։ Այս խավարումը շատ կազդի, ասեցի չէ, միջազգային հարաբերությունների վրա և նաև համարյա բոլոր երկրների, ղեկավարների վրա ավելի շատ կազդի, նրանց գործողությունները, նրանց հարաբերությունները և այլը, այստեղ բավականին կոնֆլիկտային լարված իրավիճակ է, օրինակ մեր հարևանները մեզ մեկուսացրեցին, չնայած առանց դա էլ երկիրը մեկուսացված է, սակայն մեկուսացրեցին, այսինքն Վրաստանի ճանապարհներ մեզ համար փակեցին և բավական երկար Եվրո
միությունը մեզ համար թրիչկային ճանապարհները փակեց, մեր այս հիվանդությունների այս COVID-ի պատճառով, այստեղ էլ ինչ-որ սխալ գործողություններ երևի կային COVID-ի նկատմամբ, որովհետև հա ինքը կա, ինքը շատ արագ վարակը տարածվում է, սակայն պատճառներ կան, որ նրանք տարածվում միգուցե պետք չէր, Բելարուսի նման պետք է անեինք, պետք չէր մեզ մեկուսացնել, որովհետև եթե մեր ժողովրդի մեծ ամասնությունը երևի, որ մեկը թեթև, մեկը ավելի ծանր տաներ, դա ընդհանուր մեր ժողովրդի իմունիտետ կառաջանար, ինչպես լինում է ամեն տարի, երբ սեզոնային գրիպ է սկսում, բոլորս էլ հիվանդանում ենք, իրարել ենք վարակում, սակայն բոլորս աշխատում ենք, մեկը վարակվում է մեն ծանր է տանում, մեկը հեշտ է տանում, այդ նույնը կարող էր լիներ և հիմա, ուղղակի սխալ գործողություններ էր, ինձ թվում է, չգիտեմ, հիմա օրինակ վերականգնվել է համաճարակը, որտեղ Նիպտունը արևին լարված ասպեկտ է անում, Նիպտունը այդ վարակներն են հենց, և Մարսին, որ միացել է, մեզ ասում է, որ սա անհայտ պատճառներով նորից գլուխ է բարձրացրել. Եվ այսպես, մենք ուրեմն կանգնել ենք այս կամրջի առաջի քայլն ենք անում այս խավարումով վաղը, պետք է մեզ գտնել այն, ինչ մեզ միավորում է. Այդ միավորման բնույթը, եթե մենք կարողանանք ըմբռնել, գտնել, հասկանալ, կարող ենք լեզու գտնել, բայց այս խավարումը, քանի որ շատ լարված է, ավելի շատ մարդիկ չեն կարողանա իրենց կրքերը զսպել, էմոցիաները զսպել, և շատ դժվար է հիմա ենթագիտակցությունը կառավարել, դրա համար կրքերը կարող են այսպես դուրս գալ, իսկ դրա փոխարեն մեզ պետք էր, դրա մասին խոսում է ուրանը և Մերկուրին լավ ասպեկտ ունեն, այսինքն փորձել գտնել այն եզրակետերը, որտեղ կարելի է շփման նոր ձևեր գտնել, ոչ թե կռվել. Նորից առաջ են եկել ψυχոզներ, վախեր, շատ էմոցիաներ, որոնք անհայտ ձեռքով, անհայտ հմուտ ձեռքով այս բոլորը բերեց այս լույս աշխարհ և ժողովրդներին այս իրավիճակի մեջ գցեց։ Այս ընթացքում, մոտակա երկու շաբաթների ընթացքում ոչ մի նոր գործեր չսկսեք, կարևոր գործեր չանեք, միայն կարելի սկսած գործերը ավարտի հասցնել կամաց-կամաց, չնայած դա դանդաղ կստացվի, բայց ոչինչ, ամեն դեպքում ավարտել կարելի է, վերանայել, ինչ-որ գործել կարելի է, և հարաբերությունները վերանայել, շարունակել այդ ուղղությամբ աշխատել։ Ավելի լավ կլինի, որպեսզի այս կրքերը հանգստանան, ուղղեք ձեր էներգիան ֆիզիկական ծանրաբեռնվածության վրա, ֆիտնեսները կարծեմ արդեն աշխատում են, գնացեք սրա պարապեք։ Ավելի լավ ձեր կուտակված էներգիան և հույզերը ուղղեք ստեղծագործական հունի մեջ, ձեռքերով ինչ-որ հետաքրքիր գործեր անեք, և ֆիզիկական ծանրաբեռնվածությունների վրա, այսինքն ֆիտնեսները երևի թե բացվել են, կարծեմ կարելի արդեն գնալ, պարապել և այդ ամեն կուտակվածը մեջից հանել։ Նու այսքան այս խավարման մասին, անցյալ անգամ էլ ենք խոսել, կարծեմ արդեն պատկերացում կազմեցիք այս դժվար ամսվա մասին, որը հինգից հունիսի կտևի միջև հուլիսի հինգը, իսկ վերջնական մենք այդ խավարման միջանցքից դուրս կգանք հուլիսի կեսին, այն հուլիսի կեսից և օգոստոսը մի քիչ կարող եք շունչ քաշել, բայց ընդեղ էլ լարված ժամանակաշրջան է, սակայն ոչ թե մարդկանց ամեն մեկի համար, այլ միջազգային իրավիճակը այնտեղ ավելի լարված կլինի, որովհետև ագրեսիվ գործողություններ կարող են ոմանք գործել տարբեր երկրներ իրար դեմ։ Հիմա շարունակենք մեր արյական օրացույցը հաջորդ տարին, 10-րդ տարին, դա կաչաղակի տարին է։ Կաչաղակը հնում արյացինների մոտ եղել է սրբացված
թռչուն։ Ընդհանրապես այս բոլոր կենդանիները, որի մասին մենք խոսում ենք, որոնք կան այս օրացույցում, բոլորը սրբացված կենդանիներ են, հին լեգենդներից կարծես աստվածների ուղարկված կենդանիներ լինեն։ Նույնը եւ կաչաղակը։ Կաչաղակը Սևի եւ սպիտակի գաղափարն է, քանի որ ինքն էլ կաչաղակը իր գույներով սև ու սպիտակ է։ Կաչաղակը կապված է բարի, օրինակ եթե վերցնենք աստղաբանության մեջ, կարծես Մերկուրիի հետ է կապված, բարի հետ, որովհետև կաչաղակը ինքը իր էությամբ կապած է աղոթքների, մանտրաների և տարբեր մեդիտացիաների հետ։ Եվ այնտեղ, որտեղ դա օգտագործում էին, միշտ ինչ-որ արև էին նկարում և կաչաղակը այդ գնդի վրա, կամ շրջանակ էին նկարում կաչաղակն էլ վրան։ Այսինքն դա նշանակում էր, որ այդ մանտրաները և աղոթքները այստեղ կիրառվում է, օգտագործվում է։ Ուրեմն տարիներն են 1915 թվի ծնվածները, 1947 թվի ծնվածները, 1979 թվի ծնվածները և 2011 թվի ծնվածները։ Անտիտոտեմն է խլուրդը, որը որ կույր է և ապրում է հողի տակ։ Իսկ կաչաղակը թրչում է և սևի և սպիտակի գաղափարն է բերում մեզ բարության և չարության, այսինքն երկու սև և սպիտակ, այդպես ասած, ուժերի միջև։ Սա մոգական տարի է կաչաղակի տարին, ինքը կապված է մոգական տասնյակի հետ։ Կան մոգական կենդանիներ, 10 են, կաչաղակն էլ մտնում է այդ 10-ի մեջ, տասնյակի մեջ։ Այս տարվա ընթացքում մարդիկ կարող են լավ, այսինքն սպիտակ գործերը անելով, պաշտպանություն ստանալ վերևից Աստծուց, իսկ կարող են ընդհակառակը խոցելի դառնալ, եթե իրենք են կատարում վատ գործերը, որովհետև այս տարի ուղակի հենց այնպես խոսելը, ստից բառեր օգտագործելը, խոսքերը քամուն տալը, այսինքն խոսքը բառը պղծել չի կարելի։ Վատ բան այդ տարվա ընթացքում ուրիշի մասին խոսել ոչ մի դեպքում չի կարելի, որովհետև ձեր ասած վատը ետ կգա, կկպնի ձեզ, որովհետև դևերը, սև ուժերը այդ բառերի մեջ մտնելով մտնում են մարդու մեջ, և ինքը իսկապես չարանում է, չար է դառնում։ Ձեր խոստացածը դուք անպայման պետք է կատարեք, եթե չեք կարող դա անել, համոզված չեք, մի խոստացեք, որովհետև դա էլ կարող է ձեզ խոցի, որովհետև դուք ասացիք ու չարեցիք։ Այս տարվա ընթացքում մարդիկ պետք է ավելի շատ աղոթեն, սուրբ գրեր կարդան, որպեսի վերուս ստանան պաշտպանություն։ Այս տարվա ընթացքում նույնիսկ անզգուշ ասված բառը կարող է հետո բերի շատ մեծ դժվարությունների և թանգ նստի ասողի վրա։ Կաչաղակի տարիներում ընդհանրապես երկրները տարբեր, իրար մեջ տարբեր թղթեր են ստորագրում, պայմանավորվածություններ են ունենում, պայմանագրեր են ստորագրում, այսինքն միջազգային հարաբերությունները նույնպես այսպիսի տարվա ընթացքում պետք է որ լավանան, որովհետև ժողովուրդները կարողանում են ընդհանուր լեզու գտնեն, որտեղ տարին լեզվի հետ է կապված։ Այս տարում նույնիսկ կարող են ինչ-որ բաներ հռչակվել, օրինակ երկրների անկախություն կամ մեկ ուրիշ կարևոր երկրի համար
baner hrçakven, այսինքն էլի բարի հետ կապված։ Կաչաղակի տարված ծնված մարդիկ լինում են կաչաղակի նման սև ու սպիտակ, այսինքն շատ մարդկանց մոտ մազերը լինում են սև, և նրանք շատ շուտ են սպիտակում, 18-20 տարեկանից արդեն կարող են սպիտակ մազեր երևալ, և 30-ին մոտ արդեն սպիտակում են։ Բայց դրանից բացի մազերի գույնի հետ կապված տարօրինակ բաներ են կատարվում մարդկանց հետ, որովհետև սպիտակած մազերը մեկ էլ կարող են 40-50 տարեկանում սկսել նորից սևանալ, հետո նորից սպիտակել, այսինքն մազերի գույնը փոփոխվում է այդ մարդկանց մոտ կյանքի ընթացքում։ Տոտեմը և անտիտոտեմը լույսի և խավարի մասին է, որովհետև լույսի մասին դա մեր կաչաղակն է, իսկ անտիտոտեմը խլուրդը հենց խավարի մասին է, որը որ կույր է և ապրում է գետնի տակ։ Եթե մարդը կաչաղակին է ավելի մոտ, տոտեմին է ավելի մոտ, ավելի նման, ապա նա շատ արագաշարժ է, շատ շուտ է կողմնորոշվում, արագ է կողմնորոշվում, անթատ շարժման մեջ է, կարծում է, որ ինքը պետք է շրջապատին, իրեն շրջապատող մարդկանց ինչ-որ բանի մասին միշտ զգուշացնի, որ նրանք իմանան, օգնի նրանց։ Մյուս կողմից էլ կաչաղակները շատ ժամանակ լինում են գող, բայց ինչպես, ոչ թե նրանք գողանում են իրենց համար, նրանք ինչպես Խոջա Նասրադիններ, ինչպես Դիետչկիններ, նրանք գողացածն էին գողանում, որպես վերադարձնեն տիրոջը, այսինքն նրանք իրենց շահի համար չեն անում դա, սակայն այդպիսի մարդիկ շատ կան, այսինքն էլի սպիտակը և լույսը վերականգնելու համար էին դա անում։ Լեզվանի են մարդիկ այդպիսի մի քիչ խորամանկոտ, բայց թե իրենց խորամանկությունը այդպես ասած, նրանք չեն օգտագործում իրենց համար, նրանք օգտագործում են նրա համար, որպեսզի կարողանան գողացածը մեկ ուրիշից, որին նեղացրել են, ետ վերադարձնել, ինչ-որ կերպ լեզվի հմտությամբ ետ բերել, այսինքն լեզուն նրանց շատ հմուտ է և իրենք մի քիչ լեզվանի են։ Դե եթե մարդը այսին ասած բնութագրին նման է, նա ուրեմը կաչաղակ է, եթե մարդը ավելի շատ նման է կուրի, անպայման չինա կուր լինի, նման է կուրի, այսինքն դու մարդիկ կարող են իրեն ասել, այ սա սպիտակ է, սա սև է, սա լավ է, սա վատ է, կարծես ոչինչ ոչ տեսնում է, ոչ լսում է, չի ընդունում, չի ընկալում, շատ կարծրացած է իր տեսակով։ Բացի դրանից այս անտիտոտեմին մոտ մարդիկ շատ տարեր չեն կարողանում արտասանել, խոսելուց էլ դուք արդեն կարող եք տեսնել, որ նա կաչաղակ չի, որտեպ կաչաղակը շատ հմուտ լեզու ունի, իսկ այս մարդիկ կամ ինչ-որ բառեր չեն ասում, կամ թելիկ են, նրանց խոսակցականը մի քիչ թերի է։ Դրանց բացի ընդհանուր տեսքը, դե խլուրդը ինչպիսին է լինում, այդպես ասած լխտիկ խլուրդը, այդպես ժողովուրդը ասում, դե խլուրդը պատկերացրեցիք արդեն, այսինքն զզվելի կուր կենթանի, որը որ գետնի տակ փորում կրծում է ծառերի և մյուս բուսականության արմատները։ Հնում ասում էին, որ խլուրդների ձեռքին է դժոխային անդունդի բանալիները, և եթե այդ բանալիները ընգնեն շատ չար մարդու ձեռքերի մեջ, ապա այդ տարվա մեջ շատ-շատ դժբախտություններ կարող են կատարվել։ Մի խոսքով հասկացաք այս հետաքրքիր մոգական տարվա իմաստը, այսքան օրացույցի մասին արիական, անցնենք հաջորդ մոլորակին, մարսին, կարճ բնութագրենք, ենթե պատկերացում ունենաք, պետք չի շատ խորանամ, որովհետև շատերին հետաքրքիր չի դա, բայց ընդհանուր պատկերը ստանալ ձեզ համար
պետք է տեսեք, այսօր խավարման մասին խոսելու ժամանակ ես բավական մոլորակների անուններ տվեցի, գոնե պատկերացում ունենաք դա ինչ է։ Մարսը դա գործողություն է իր էությամբ, եթե Վեներան դա սերը, գարմոնիան, զգացմունքներն են, ապա Մարսը դա գործողությունն է և սիրո մեջ դա արդեն սեքսն է։ Մարսը ղեկավարում է խոյի նշանը և կարիճի նշանը, Պլուտոնի հետ միասին այստեղ գիշերային և ցերեկային մոլորակ կա, խոյի համար սա Մարսը ցերեկային մոլորակ է, Պլուտոնը գիշերային, իսկ կարիճի համար Պլուտոնն է ցերեկային, իսկ Մարսը գիշերային մոլորակ։ Մարսը լինում է էգզալտացիայում, այսինքն իրեն շատ-շատ լավ է զգում այծեղջյուրի նշանի մեջ։ Այծեղջյուրի դիմացը դա խեցգետի նշանն է, որտեղ որ նա անկման մեջ է։ Խոյի դիմացի նշանը կշերքն է, եթե խոյով ինքը ղեկավարում է, ապա կշերքի մեջ նա փակի մեջ է, այսինքն էլի չի կարող ազատ գործել։ Մարսի նշանը գրաֆիկական, այսպես տեսնում եք էկրանին, դա Մարսի կրվի պատերազմի աստվածի վահանն է և նետը։ Մարսը բավական ագրեսիվ մոլորակ է, երբ նա ղեկավարում է խոյի նշանը, խոյի նշանը տակ ծնված մարդիկ են բավականին ագրեսիա դրսևորում, և Մարսն էլ ղեկավարում այդ նշանով, ինքն էլ ագրեսիվ մոլորակ, և շատ ժամանակ ցույց է տալիս մարդու կենդանի վնասները, շատ մեծ էներգիա ունի Մարսը և ամբիցիաներ է մարդու ցույց տալիս, նրա ուժը, նրա կամքի ուժը, մարդկանց մեջ արթնացնում է մրցակցության ոգի, ինչպես խոյում այնպես էլ կարիճում, տալիս է, եթե ագրեսիան շատ է շատանում, տալիս է մահ։ Մարսը նաև ղեկավարում է վիրահատություններով, կռիվներով, հրդեհներով, վնասվածքներն է ցույց տալիս, երկաթը, պողպատը նույնպես Մարս նշանի տակ են, Մարսը հնում կոչում են փոքր աղետ, մեծ աղետն էլ դա Սատուրնն էր, կարծրացնում դժվարություններ տալիս, իսկ Մարսի ագրեսիվությամբ է բերում աղետների։ Մարսի ազդեցությունը անկանխատեսելի է միանգամից և ինչպես միշտ դեստրուկտիվ, այսինքն շատ հազվագյուտ է լինում, որ լավ, ճիշտ, մտածված, պլանավորած դա լինի։ Նու Մարսը ցույց է տալիս անվախությունը, Մարսու արիականությունը, տղամարդու հզոր ուժը, կամքի ուժը։ Մարսը կարծես լինի մարդու մեջ բանալին դեպի նրա ցանկությունները և գործողությունները։ Կարճ մոտավորապես այսքան Մարսի մասին, ցտեսություն։